Շատ եմ ուշացել։ Հակոսինն արդեն 20 րոպեին սկսել է։ Իսկ եթե ել չմտնեմ։ Չէ, չէ, ավելավ մտեք, Ռաֆայել չի ձեզ էր հարցնում։ Իսկ եթե միասին մտնենք։ Չէ, ավելավ դուք շուտ մտեք, ինձ ռենգենի հետևից են ուղարկել։ Ափսոս։ Բարձ։ Ուրեմն եկեք այսպես պայմանավորվենք, հա, եթե ես ասում եմ, որ կոնսիլիումը սկսում է ժամի 7-ին, դա վերաբերում է բոլորին, Լավրենտի Գասպարի միջին։ Ախ, Ռաֆայելի ջան, դու ինձ լավ գիտես, պատալագա անատոմի գործը ոնց է, մորգումը շեպեր, ավտովթարից հետո 3 դիակ էին բերել մեր մոտ, ուրեմն ինձ սոսկալի դեպքեր պատահել, հարված այնքան ուշ գիներ, որ այս 3 դիակները քանդվել, խառնվել էին իրար, դարձել էին փազլ։ Այդ բարեկամների հետ մինչև այդ փազլը հավաքեցին, կես մարդ դառան։ Կներեք, բայց ուշանալու համար դա բավարար պատճառ չի։ Իմիջելով ես էլ վիրահատության էի, բայց երբ կոնսիլիումի ժամը եկավ, վիրահատությունը սկիզբ թողեցի ու բարձացա վերև։ Այ իսկական բժիշկը այսպես արի։ Ինչև է, եկեք ամփոփենք մեր խոսակցությունը, ուրեմն մենք ունենք հիվանդ, որի մի երիկամը չի գործում, նա ունի սրտի անբավարարություն, թոքերը գործում են ընդամենը 60%-ով, շաքարը արյան մեջ ահավոր բարձվի և այդ ամենի հետ մեկտեղ մենք պետք է անենք նրան լյարդի տրանսպլանտացիա։ Ասեք, խոսեք, տեսնենք։ Առանց սիրտը բուժելու մենք չենք կարող վիրահատություն անել։ Առաջարկում եմ նախ սիրտը բուժել, նոր դրանից հետո տրանսպլանտացիան իրագործել։ Դա ինչքան կտևի։ Մոտ 7 օր։ Չենք հասցնի, լյարդը 5 օրից կդադարի գործելը։ Իսկ եթե փորձենք նարկոզի ժամանակ բետաբլոկատորներ օգտագործել։ Բան չունեմ ասելու, սրտին կօգնենք, բայց երիկամի պրոբլեմ կունենանք։ Ազոտը միանգամից կբարձրանա։ Հիմա ո՞րն է կարևոր, երիկամը թե սիրտը։ Հետո մի մոռացեք շաքարի մասին էլ, հա։ Սիրտ, երիկամ, շաքար, ճիշտ է, դա կարևոր է, բայց մինչև թոքերի աշխատանքը չվերականգնվի, վիրահատության մասին խոսք լինել չի կարող։ Բայց մեկ էլ տեխնոլոգիան չունի, Հավատանեմ, ինչ անում եք, չեք անում, մինչև ամսի 20-ը արեք վերջացրեք, որովհետև ես ամսի 20-ին մորգիս դռները փակում եմ, էթում եմ արձակուրդ։ Ես չեմ հասկանում, ինչ եք մենք ամենակարևորը, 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 ինչ եք